samym Heimer Voelkinesis. Surpiericianumco, Egestea Pericinco, Ericincanco, Urbesirkines in the Greek. Satsmer Hanapazor, Turmesesor, Yetromes Vartismer, Urbesir Mekka, Hukmeros Vartabanas, Emitan is Mezi Porcicium, Alpergeras Mezichare, Zikoy Arcadium, Yerzolium, Yerpar, Tavitian Samen, Zgorzas Zerats Meros, Uriha in Esther, Երզգործս ձերած մերոց հաջորյան մեզ ամենք։ Հանական ընթերցումից ենք խոսելու, ավետարանական հատվածը Մարկոսի ավետարանից է որոնալու, պետի կարդամ ու ինքը մի տեսակ շարունակությունն է սկիրակի օրվա ընթերցումի, կիրակի օրվա պատգամի, ընդհանուր չվախենալու մասին է, այսինքն քրիստոնյայի քաջալերված լինելու և վախ չունենալու մասին է։ Հատվածը կարդամ, հետո փոքր-փոքր քննարկենք։ Մարկոսի ավետարան, 6-րդ գլուխ, 45-րդ համարից սկսած։ Իսկ ուն և էդ Հիսուս շտապեցրեց աշակերտներին, որ նավակ մտնեն և իրենից առաջ գնան հանդիպակաց կողմը դեպի Բետսայիդա, մինչև ինքը ժողովրդին արձակեր։ Եվ բաժանվելով նրանցից լեռ բարձրացավ աղոտ քանելու։ Երբ երեկո եղավ, նավակը ծովի մեջ տեղում էր, իսկ ինքը ցամաքի վրա։ Եվ տեսավ նրանց, որ հողմակոծ էին լինում թիավարելիս, որովհետև քամին նրանց հակառակ կողմից էր։ Գիշերվա ուշ ժամին նա գալիս էր նրանց մոտ, ծովի վրա քայլելով, և ուզում էր նրանցից առաջ անցնել գնալ։ Երբ նրանք տեսան, որ քայլում է ծովի վրա, կարծեցին, թե մի ուրվական է և աղաղակ բարձրացրին, որովհետև ամենքը տեսան նրան և խռովվեցին, և նա իսկույն խոսեց նրանց հետ ու ասաց. «Քաջալերվեցեք, ես եմ, մի վախեցեք»։ Եվ նավակ բարձրացավ նրանց մոտ և քամին դադարեց։ Եվ նրանք առավել ևս ապշել էին իրենց մտքում ու սաստիկ զարմանում էին, քանի որ մտքները բթացած լինելով չէին հասկացել նաև այն, ինչ վերաբերում էր հացի բազմացմանը։ Երբ դիմացի կողմն անցան, Գենեսարետի ցամաքը ելան, երբ նավակից դուրս ելան, տեղի մարդիկ իսկույն և էդ նրան ճանաչեցին։ Եվ ամբողջ գավառում այս ու այն կողմ վազելով սկսեցին մահիճներով հիվանդներ բերել այնտեղ, ուր լսում էին, թե նա գտնվում է։ Եվ ուր որ մտնում էր, գյուղեր, քաղաքներ, թեագարակներ հրապարակներում դնում էին ախտերով տառապողներին և աղաչում նրան, որ գոնե իր զգեստի կղանցքներին դիպչեն, և ովքեր մի անգամ դիպան, բժշկվեցին։ Հատվածը անշուշտ մեզ շատ բան է ասելու, բայց ես կփորձեմ գլխավոր ասելիքի վրա կենտրոնանալ։ Նախ ուզում եմ լավ պատկերացնենք, թե իրավիճակը ինչ է, էլի։ Իրավիճակը շատ, այսպես ասենք, մարդկային առումով օրհասական էր։ Ինչու՞, որովհետև Գալիլեայի լճակը առասարակ ինքը շատերը համատում են նաև Սևանա լճի հետ, այն առումով, որ շատ կարճ ժամանակահատվածի մեջ կարող է լրի տարբեր եղանակային փոփոխությունների ենթարկվել, այսպես ասենք, կարող է ավեկոծվել, կարող է հանդարտվել, ու վտանգավոր լիճ է, լեռնային լիճը, որտեղից որ, բայց մարդիկ հիմնականում իրենց, այսպես ասենք, ապրուստի միջոցն էին հայթայթում ձկնորսության։ Հիմա լճակին լավ ծանոթ էին աշակերտները, հատկապես ձկնորսներով, ու եթե իրենք վախենում էին այդ հողմանոլիկից, որտեղ ասնե հողմակոծ են լինում, ուրեմն իսկապես վախենալու բան կար այնտեղ։ Քրիստոս իրենց ուղարկում է հակառակ կողմի ափը, ինքը առանձնանալով որպեսի աղոթքի կանգնի, դրանով ևս մեկ անգամ ևս մեզ
շատ ու շատ կարևոր պատգամ տալով առանձնանալու երկում ինքներս մեր ու մեր Աստծո հետ մենակ մնալու այս կարևոր պատգամն է տալիս, որի մասին շատ անգամ եմ խոսել, այսօր դրա վրա չեմ ուզում կենտրոնանալ, բայց ի վերջո չենք էլ կարող բաց թողնել. Քրիստոս լինելով, որովհետև մարդկային պարզ միտքը մեզ ասում է, որ դա ինքը ինչ կարիք ուներ առանձնանալու, չէ՞։ Այդ ամենակարող մեկն էր, այդ զորությունների տեր մեկը, որ հարություն կարող էր տալ մեռած մեկին, ինչ կարիք ուներ առանձնանալու, աղոթքի։ Ուրեմն ես ուզում եմ պարզ լինի, եւ այս դրվագը, եւ նախորդ կամ դրանից հետո եղող բոլոր դրվագները, որտեղ Քրիստոս այնպիսի գործողություններ է անում, որոնք որ մեզ կարող են թվալ, թե ինչի են պետք, եթե ինքը ամենակարող է, եթե ինքը Աստծո որդի է, ես ուզում եմ հստակ լինի։ Ամենից առաջ սա ցույց է տալիս, որ Քրիստոս իսկապես աստվածամարդ էր, հա, այսինքն կարիքը կար դրա, ոչ թե որ ինքը տկարել էր, ոչ թե որ ինքը թույլ մեկն էր կամ մեղավոր մեկն էր, ոչ, այլ որովհետև ինքը աստվածամարդ էր, որովհետև ինչպես որ առաքյալն էլ ասում է, ինքը իր բարձրությունից իջել էր ցած, ինչպես որ Պողոս առաքյալն էլ ասում է, իր հարստությունից ունայնացել էր, հա, ցածրացել էր մարդկային բնություն մարնելով, իջել մեզանից մեկն էր դարձել, հետևաբար այո, Քրիստոս ևս դրա կարիքն ուներ, Տեր Հիսուս Քրիստոս առանձնանալու, երկրում աղոթելու, իր հոր հետ միայնակ մնալու կարիքն ուներ, ինչպես որ մկրտությունն էր, միայն ուսուցանելու համար չէր, ցույց տալու համար էր, որ մեզանից մեկն էր ինքը, հիմա նույն ձևով այս աղոթքի կանգնելն էր, ուրեմն հստակ մեզ դաս է տալիս, որ սրա կարիքը կա, ոչ միայն որ ինքը պետք ուներ դրա, այլ նաև որ մեզ սովորեցնի, այդ պատճառով որ առանձնացավ, մենք էլ ուրեմն երբեմն առանձին լինելու կարիքն ուներ մենք, բայց շատերը այդպես էլ չեն կարողանում այդ ժամանակը գտնել առանձնանալու, մենակ իրենց Աստծո հետ ժամանակ անցկացնելու համար։ Այս սրա մասին ինչու եմ ես շեշտում, ինչու եմ սրա մասին խոսում, որովհետև թվում է ինքը ամենաանկարևոր գործերից մեկն է, բայց բոլոր գործերի հիմքն է իրականում։ Եթե մարդը չի կարողանալու ժամանակ գտնել առանձին մնալու, իր ներսում ամեն ինչ ճիշտ դասավորելու, հերթով բոլոր դարակները կարգի բերելու համար, իր հետագա անելիքները չի կարողանալու լավ անել։ Ես կարող եմ հոգևորականի վրա բերել օրինակը, կամ ին վրա բերել օրինակը, եթե ես ժամանակ առ ժամանակ, թեկուզ մեկ օրով, ինքս ինձ չկտրեմ ամեն ինչից, սկսած իմ ընտանիքից, վերջացրած իմ ծառայությունից, իմ պարտավորություններից, ու լռության մեջ մի փոքր չմտորեմ, ինքս ինձ չվերագտնեմ, ես հետո ոչ կարողանալու եմ քաոսել, հետո ոչ կարողանալու եմ իմ ծառայությունն անել, ոչ էլ իմ ընտանիքն եմ կարողանալու ճիշտ առաջնորդել, իսկ եթե քո ընտանիքը չառաջնորդես, էլ եկեղեցում քեզ տրված հոտը, համայնքը ոնց ես առաջնորդել։ Ուրեմն ո՞րն է էֆեկտը այդ մենակ մնալու, գլխավոր արդյունքը հետևյալն է, դու չես կարող որևէ մենակ մնալ, գնում ես առանձնանալու, բայց այն մտքով, որ այդ առանձնությունը երբեք չի կարող կատարյալ լինել, դեռ ուրիշ մեկի ներկայությունը կա, այդ ուրիշ մեկը Աստված ինքն է։ Այնքան հետաքրքիր է, աշխարհիկ մարդկանց մոտ հոգեբանների օրինակ խորհրդատվության մեջ ասում են, դուք ինքներդ ձեր հետ մենակ մնացեք, փորձեք լսել ձեր ներքին եսի ձայնը, ձեր խնդիրները, վախերը, բոլոր են հարցերը, որ ձեր ներսում կուտակված են, թող ինքնին դուրս գան, այսինքն նույնիսկ կրոնական միտք, ապրում, մտածողություն, հոգևոր մտածողություն չունեցող շատ-շատ մարդիկ հենց հոգեբանության մեջ, հոգեբանական այսպես ասենք պարապմունքներով զբաղվող անձին, խորհուրդ են տալիս, մնար առանձին, որովհետև դու ի վերջո կատարելապես մենակ չես կարող, իսկ մենք իբրև քրիստոնյաներ գիտենք, որ ուր էլ գնաս մենակ, աշխարհի որ ձեր էլ գնաս, ուզում ես օվկիանոսի հատակի իջի, չգիտեմ, Մարիանյան իջվածքում, ուզում ես Ջոն Ռումբայի, կատարին գնահանգրվանի, մեկը Աստված քեզ հետ է, որտեղ երբ որ դու մենակ ես մնում, ստացվում է, որ լրիվ ազատ, անկաշկանդ ու կատարելապես բաց ես լինում ինքդ քո առաջ ու ինքդ քո տիրոջ առաջ,
Որտեղ քո ներսի ձայնը սկսում լսել։ Ու երբ որ դու շատ չես խոսում, ներսից ինչ որ կարևոր կա, սկսում է դուրս գալ։ Ես երբ որ ասում եմ առանձնության պահեր ունեցեք, այդ ամենակարևոր պայմանն է, որ չխոսես ու չկարդաս, ոչինչ չանես, ուղղակի առանձնանաս։ Փոքր մի պստի կարողոտ կանես ու մնաս առանձին։ Որովհետև դու ուզես թե չուզես, ներքին խոսակցություն լինելու է։ Կատարյալ լռություն չի կարող լինել։ Դու կարող ես բառացիորեն ոչինչ չասես, լուր մնաս, դրակիացների վանքերը չի ունեցել ժամանակին։ Տարիներով մարդիկ լուր են մնացել, միայն աղոթք են արել, բայց ներքին խոսակցությունը այլ է։ Ներսում այդ խոսակցությունը չի դադարել, որովհետև մարդը չի դադարում մտածող էակ լինելուց։ Դե, հին աշխարհի մտածողի խոսքերն են, չէ՞, ասում է «Cogito ergo sum»։ Լատիներեն դարձված է, ասացված է, որ հարկավոր նշանակում է «Մտածում եմ, ուրեմն կամ»։ Հա։ Մարդը չի մտածում այն ժամանակ, երբ որ ինքը չկա։ Կամ լեթարգիական քնի մեջ է, կամ կլինիկական մահվան մեջ է, կամ մեռել է, չկա ինքը։ Իսկ եթե կա, լեզու էլ չունենա, խոսել էլ չկարողանա, ինչ վիճակում ուզում էլ ինքը մտածելու է, հետևաբար իր ներսի խոսակցությունը կա, ներսից ինչ որ բաներ գալու են։ Ու որքան որ այդ վերբալ արտաքին արտահայտվող խոսակցությունը քիչ եղավ, այդքան այդ ներսի ձայնը ավելի լսելի է։ Մենք սովորաբար ինչ ենք անում, շատ ենք խոսում, որ այդ ներսի ձայնը լրացնենք, էլի։ Եվ հատկապես բոլոր քարոզիչները այդ վտանգի առաջ են կանգնած, որքան շատ են քարոզում, այդքան շատ վտանգված է իրենց ներսը չլսելու հարցը։ Հա, որտեղ ինքը քարոզում է, խոսում է, միայն հոգեորականի մասին չի խոսքը։ Նույնը դասախոսի մասին է, քաղաքական հռետորի մասին է, բոլոր։ Նրանք, ովքեր շատ են խոսում, ուսուցանում, ասում, իրենք ամենամեծ, ուրեմն, ռիսկային խմբի մեջ են գտնում այն մարդկանց, ովքեր որ իրենց ներսը չեն լսելու։ Որովհետև անթատ խոսելով, երբեմն դա արդյունք է ոչ միայն այդպես ներքին մղումի, որ ինքը ուզում է բարիք սփռել, ուսուցանել, քարոզել, ավետարանը տարածել եւ այլն, այլ նաեւ դա արդյունք է չգիտակցված ինքնալրացման։ Որովհետև մարդը ուզում է ինքը իրեն լրացնի, ինքը փախչում է իր ներսում տեղի ունեցող բոլոր իրադարձություններից, որտեղ վախենում է մի օր առերեսվի իր ներսի հետ ու կատարելապես մենակ մնա, որ այդ իր ներսի եղած ամեն ինչը գա իրան ասի, որ նայ դու ես, դու ես, ես կերպարն ես, ես խամերն ես, ես թերացումներն ես։ Որ պահին լրեց, ներսում բոլոր այդ հարցերը գալեն, բարձրանում, գալու ջրի երես, ինքը չի կարողանում փախչել դրանից։ Էլի եմ ասում, դա ուզում է լինի քահանա, հոգևորական, քարոզիչ, դա ուզում է լինի աշխարհիկ հռետոր, քաղաքական գործիչ, դա ուզում է լինի փիլիսոփա, իմաստասեր, ով ուզում է լինի, բարոյախրատական ուսուցիչ, ով ուզում է լինի, դա ուզում է լինի հայր ընտանիքի, որը որ առաքելություն ունի իր ընտանիքը ճիշտ առաջնորդելու, խոսելու, դաստիարակելու, որ պահին ինքը լրեց, որ պահին այս խանգարող բոլոր գործոնները մի կողմ դրեց, ինքը ուզի թե չուզի առերեսվելու է իր ներքին բոլոր խնդիրների հետ, որովհետև չես փախչելու դրանից։ Իսկ երբ որ մարդը գործում է, խոսում է, ասում է, ստեղծում է, կազմակերպում է, անընդհատ վազքի մեջ է, ես ձեզին փորձից եմ ասում, եւ չեմ թաքցնում, դա ամենահեշտ մեթոդներից մեկն է ներքին խնդիրներից փախչելու ու ինքդ քո հետ չառերեսվելու։ Դա որտեղ դու զբաղված ես, դու անթատ ֆիզիկապես էլ չես ասում, ու այդ հոգնած ժապտված քնում ես ու այդպես էլ քո ներքին խոսակցությունը մնում է կիսա։ Բայց Քրիստոս մեզ սովորացնում, որ չէ, պես չի, չպիտի փախչես, պիտի գնաս, պիտի մենակ մնաս, պիտի լրես, պիտի ինքդ քեզ լսես։ Ինչևէ, հիմա Քրիստոս այդ դասերը տալուց մեկի ժամանակ, երբ որ աշակերտներին ուղարկում են մյուս կողմը, մյուս ափը, դե տեսնում են, որ փոթորիկ է։ Այստեղ ինձ համար ամենամեծ դասն է Քրիստոսի ողորմած լինելու, Քրիստոսի նույնիսկ այդ իր առանձնության, իրեն անհրաժեշտ առանձնության պահից ինքը իրեն զրկելու ամենամեծ օրինակն է սա։ Ես սա ինչու եմ ասում, անընդհատ խոսել եմ, շեշտել եմ միշտ ես ասել քրիստոնյաների մասին, ովքեր որ ես ասել սրբեր են, այսինքն իրենք մեղք չեն գործում, ամեն ինչ ճիշտ են անում, բայց աշխարհը շուրջ գա, իրենք իրենց սրբության մասին են մտածում, իրենց սխալչանելու մասին են մտածում, այ ես հանկարծ մի բան բաց չթողնեմ, մեղք չգործեմ, պատարակը բաց չթողնեմ, ես ճիշտ անեմ,
Weißt du, ich koche mir mega gerechte Wege. Wenn er nicht tänzt, dann hat er eigentlich ein Gebad, der ich mit ihm mache. Ich bin genau auf der Kamera. Ich meine, als ich Christus auf der Kippe habe, oder das mir auch ihr Aschagert. Das war jetzt ein Mädchen. Ich meine, jetzt hast du einen. Jetzt ist mir der. Es ist auch ein Mädchen. Anschluss, wenn ich helfe, wenn ich bitte, mehr Christus ja liegen, mit Patschar das denke, würde ich mir gehen, ob ich mir sagen, dass ich mir nicht mehr lange. Ես ասում եմ, ոչ թե շատ աներևույթ, այսպես քիչ հանդիպող դեպքերից է, չէ, շատ ռեալ հանդիպող իրավիճակ է սա։ Ու այստեղ խոսքը ընդամենը եկեղեցի գնալ չգնալու հարց չէ, որտեղ ոմանք փորձում են նաև այդպես արդարացնել պատարագի չգնալը, հա, օրինակ ասում են, թե այսօր պիտի գնա, ես ինչին օգնեի, պատարագի չգնացի, պես Քրիստոս ինքն է, եթե պետք է իր աղոթքի ժամից կտրես, գնաց աշխատիրներին օգնելու, բայց անշուտ եթե այնտեղ տարբերակ կա, որ դու գիտես պիտի օգնես, այնպես պլանավորի քո այդ օգնելու process-ը, որ պատարակի ժամը չտուժի, խոսքը դրա մասին չի, շատ առածի պետք չի հասկանալ, այլ ավելի լայնախոս պետք է լինի։ Երբ որ ես սրա մասին խոսում եմ, ես նկատի ունեմ հետևյալը. ընտանիքներ կան, որոնց մեջ անդամներից մեկը քրիստոնյա է, ու իր քրիստոնյա լինելը, ես էլ եմ ասում, խնդրում եմ ճիշտ հասկանալ, ես քրիստոնեության դեմ չեմ, առաջին կողմի ես եմ քրիստոնեության ու քրիստոնյա լինելու, բայց երբեմն այդ քրիստոնյա լինելը այս մարդկանց բերա դառնում ընտանիքի մյուս անդամների համար։ Ինչ արվում է, այն արվում է, որ այս մարդը, եթե իր քրիստոնյա լինելը իր համար ավելի կարևոր է, քան թե իր ընտանիքի համար հոգ տանելը, այդ ճիշտ չի, այդ մեր տիրոջ ուզած քրիստոնեությունը չի։ Եթե մենք քրիստոնյա է լինելու ու իր ընտանիքի անդամները տեսնելու են իրեն, որ քրիստոնյա է եւ իր քրիստոնեական պահվածքի մեջ լուսավոր գայթակղություն չեն տեսնել, հա, ուզում եմ բառը ճիշտ հասկանալ, այստեղ բացասական բան չկա։ Եթե չեն ոգևորվելու իր քրիստոնյա լինելով, որ նայ սա այսպեսին է ամեն ինչի մեջ հասնող, հոգատար, ձեռք մեկնող, ուշադիր, աշխատասեր, եթե ինքը քրիստոնյա լինելու հետևանքով է, այսպես ասած, կամ շնորհիվ է, հետևանք ավելի բացասական, եթե ինքը քրիստոնյա լինելու շնորհիվ է այսպեսին, դե պարզա, որ ես էլ եմ ուզենալու այդպես լինել, ընտանիքի մյուս անդամներն էլ են ուզենալու այդպես, բայց եթե ինքը քրիստոնյա է ու ինքը այսպես մի տեսակ նաև համահրանքով է նայում բոլոր մյուսներին, ովքեր քրիստոնյա չեն և մատը մատին էլ չի խփում հոգատարություն ցուցաբերելու, աշխատելու, իր ընտանիքը պահելու համար մի գործ անելու ուղղությամբ, Այդ ինչ քրիստոնեություն։ Ոսկ սրա մասին, երբ որ ես ասում եմ, որ նայեցի Քրիստոս ինքը իրեն հատկացվել իր այդ առանձնության պահից կտրում է, մի կողմ է դնում եւ գնում է աշակերտներին օգնելու։ Եվ ամեն մենը մեր կեցվածն է, թե իբրև քրիստոնյաներ, մենք մեր հարազատներին, մեր մտերիմներին, դեռ թշնամիների մասին չեմ խոսում, օտարների մասին չեմ խոսում, մեր հարազատների մասին չեմ խոսում, առաջին մեզ շրջապատող շարքի մեջ կանգնած մարդկանց մասին եմ խոսում։ Եթե մենք իրենց հանդեպ հոգատար չենք լինելու, ուշադիր չենք լինելու, իրեն չեն զգալու, որ քրիստոնյա լինելով հանդերձ ենք մենք այդպեսին, մենք նման չենք մեր տիրոջ, մեր տիրոջ կյանքի օրինակը լավ չենք սովորել։ Բայց այստեղ ի տարբերություն մեզ Քրիստոս շատ հետաքրքիր քայլ է անում, որովհետև մենք դա չենք կարողանալ հավանաբար, ինքը ինչ է անում, այդ փոթորիկի հողմակոծության պահին գալիս է եւ ասում է, ուզում են անցնել առաջ։ Այն հիմնական պահը, որ շատերին անհասկանալի է թվում, թե ինչու։ Այդ ինչու է գալիս անցնում, եթե ինքը չպիտի գար օգնելու, այլ եթե թողեց աղոթքը, առանձնության պահը թողեց, որ գար օգներ իր աշակերտներին, եթե ինչու էր թողելու անցնելու, հա, որն էր պատճառը։ Պատճառը երկար փնտրելու կարիք չկա, որպեսզի հասկանալ լինի։ Խնդիրը հետևյալն է, աշակերտները իրենք պիտի հասկանային թե ովը, իրենք պիտի տեսնեին Քրիստոսին, իրենք պիտի ճանաչեին Քրիստոսին, ու իրենք պիտի խնդրեին, իրենք պիտի ուզենային, որ Քրիստոս իրենց օգներ։ Ես ուրիշ պատճառ չեմ տեսնում, որովհետև դրանից առաջ էլ, դրանից հետո էլ, բոլոր այն դեպքերը, երբ որ Քրիստոս ինչ-որ հրաշագործություն է անում, բժշկություն է անում, մեծ գործ անում, միշտ հարցնում է, հա, հավատում ես, թե չէ։ Նույնիսկ այն դեպքում, երբ որ այդ մարդը
անհավատացի հավատում, որ իրա երեխայից այդ չար դևը պիղծ ոգին կհանեն եւ այլն, ասում է Տեր, ավարտ հավատում եմ, բայց օգնել իմ անհավատությանը, հա? Խորքում ինքը չի հավատում, որ իրա երեխուն կօգնեմ, մեկ ուրիշ դվագի մեջ է, չէ՞ս, ինչ է ավետարանը, դա երբոր մարդը բերել է իր երեխային, որ չար ոգուց բռնված, հիմա այլ հարց չար ոգի կա, չկա, կամ ինչ էին հասկանում դրա տակ ասելով, այդ մի կողմ, բայց մարդը բերել է իր երեխային խնդրով. Պիտի մոտեցնի Քրիստոսին, չի կարողանում, աշակերտներին է մոտեցնում, աշակերտներին ասում է խնդրում եմ օգնել, աշակերտները չեն կարողանում օգնել, վերում հասնում է ի վերջո Քրիստոսին, էլ չի հավատում, որ վերջին հույսն է Քրիստոս, բայց խորքի մեջ չի հավատում, որ կստացվի, որովհետև եթե աշակերտները չկարեսան, որ Քրիստոսի առաջին օգնականներն էին, այդ ինքն էլ չի կարողանալու, էդ է իր մտածածը, բայց նույնիսկ այդ դեպքում, երբ որ Քրիստոս ասում է, որ հավատում ես, որտեղ ինքը հարցնում է, ասում է Վարդապետ, եթե կարող ես օգնել, եթե կարող ես, հարցնում է ես մարդը։ Է Քրիստոսը ասում է, լավ ասիր, եթե կարող ես, հավատում ես թե չէ։ Անգամ այս դեպքում, երբ որ այդ մարդը խորքի մեջ չէր հավատում, ասում է, հավատում եմ օգնել իմ անհավատությանը։ Հա, բանա, հակասություն կա, ինչ որ դիսոնանս կա այստեղ։ Համ անհավատ եմ, համ չեմ հավատում, բայց հետնել ուզում եմ հավատալ, օգնել ինձ, որ հավատամ։ Ուրեմն եթե նույնիսկ այս դեպքում Քրիստոս հավատք է ուզում, հավատք է պահանջում գործ անելու համար, աշակերտներն էլ պիտի տեսնեն ու պատահաբար չի նշում, որ սրանց մտքերը բթացած էին հացի բազմացման դրվագով, որտեղ չէին հասկացել, թե ինչ է։ Իսկ հացի բազմացումը ամենամեծ օրինակն է Քրիստոսի Աստված լինելու։ Ինչ առումով, այն առումով, որ չեղած տեղից ինքը ստեղծեց, հա, երկու ուրեմն ձուկ էր եւ 5 նկանակ էր, չէ՞, ընդհանրապես։ Այսինքն մի քանի կտոր հաց էր, երկու հատ էլ ձուկ։ Ու Քրիստոս ստեղծեց, բազմացրեց, այդ բազմացնել բառը իրականում խորքի մեջ սխալ է, չբազմացրեց, այլ ինքը ստեղծեց։ Մենք ասում ենք, որ քրիստոնեական աստվածաբանության հիմքն է սա, հա, սա կարևոր հիմք է միջալոց առաջարկության մասին, երբ որ քրիստոնյաները խոսում են, թե ինչպես ստեղծվեց աշխարհը, բնություն, գենթայներ, բոլորակներ, եզեր, աստղեր, վերջո մարդը, քրիստոնյաները միշտ ասում են հետևյալի մասին, ասում են, որ Աստված ստեղծեց ոչնչից, նյութ չկար, մատերիա չկար, որ դրանից Աստված վերցնել ու ստեղծագործել, չեղած տեղը, ինքը այդ նյութը ինքը ստեղծեց, հա, լատիներեն ասում է ex nihilo, հայերենով չգոյությունից, անգոյությունից, հա, այսինքն այդ մատերիայի նյութի հեղինակն էլ Աստված ինքն է, հիմա, ուրեմն անգոյությունից ինչ որ բան ստեղծողը Աստված է, այն ամենամեծ գիտնականն է, ինքը չի կարող չեղած բանից ստեղծել, չեղած տեղից չի կարող ստեղծել, ուզում ես նոր, չգիտեմ, նյութ ստացի, նոր, ինչ ուզում ես ստեղծագործի, դու պիտի հիմք ունենաս, դու ինչ որ եղած բանից ես վերցնում ու ստեղծում, էլի, մարդը ոչնչից դեռևս բան չի ստեղծել, հա, դե չի գտնվել մեկը, որ անգոյությունից, մի քիչ փիլիսոփայական, անգոյությունից, ոչնչից ստեղծի ինչ որ բան, եթե այդպես մեկը գտնվի, ինքը դառնում Աստված, այսինքն ոչ թե դառնում, այլ ինքը ուրեմն Աստված է, հիմա նայեցեք ավետարանի չէ, հենց նա չի ասում, ասում է սրանց մտքերը դեռևս հացի բազմացումից բթացած էին, չեն հասկացել խորհուրդ, այսինքն չեն հասկացել, որ իրենք գործունեն Աստծո հետ, որ իրենք գործունեն Աստվածային զորություն ունեցող մեկի հետ, Աստծո որդու հետ, որովհետև եթե դա հասկացած լինեին ոչ վերջ, իրենք կարող են հասկանալ, որ այդ ծովի վրա քայլողն ինքն Աստված է, որ այդ ծովի վրա քայլելը ոչ մի բան է, ու որ այդ ծովի վրա գնացողին իրանք մի հատ ձեն տան, իրենց փրկությունը եղած է, սա չէին հասկացել ու իրանք խառնված, վախվխորած, չգիտեն ինչ անեն, հերիք չի, փոթորիկ է, ալիքները լցվում են այդ նավակի մեջ, նավակը շուրջ գալու վրա, մի հատ էլ տեսնում են ինչ-որ ուրվական քայլում է ծովի վրա, լրիվ վախեցած, խառնված, այդ պահինը, որ Քրիստոս ասում է, «Քաջալերեցեք, մի վախեցեք, ես եմ»։ Ես էլ մեզ մեծ ողորմություն է, էլի, ես սա, այսպես ասեմ, մարդուն նվաստացնելով չեմ ասում, ստորացնելով չեմ ասում, հա, ողորմությունը այդ հատ բան չի, ողորմությունը այդ ինչ-որ գրոշ չի շպրտված մեկի կողմը դեպի, հա,
ողորմությունը բարի կամքի եւ դրսեւորությունն է աստվածային մեծ բարիքն է, որ մեզ գալիս է։ Ինչ արվում է, այստեղ մեծ ողորմություն կա, ողորմության մեծ դաս կա, որ նույնիսկ այն դեպքում, եթե աշակերտները չէին հասկացել, մտքները փակված էր, չէին տեսնում ու վախեցած էին անգամ, այդ ամեն ինչից հետո Տեր իրենց չի լքում, չի ասում, դե, ահ, ոչ հասկացակ, ոչ էլ տեսակ, գնացեք, խորտակվեք, ինչ ուզում եք եղեք, հա, հստակ է, դառնում է, ասում է, եւ իսկույն, բոլորը խռովվել են, հա, մի ուրվական է, աղաղակ բարձրացրեցին, կարծեցին, թե ուրվական է, աղաղակ բարձրացրեցին, որտեւ ամենքը տեսան նրան եւ խռովեցին, եւ նա իսկույն խոսեց նրանց հետ ու ասաց, քաջալերվեցեք, ես եմ, մի վախեցեք, ու հետո անմիջապես հետո ավետարանիշն ասում է, որ մտավ նավակ ու քամին դատարից։ Հիմա այս ալեկոծությունը, այդ հողմակոծությունը, այս մենք ենք, մեր վախերն են, մեր ներքին խնդիրներն են ու մեր կողքով անցնող Քրիստոս, որ մենք չենք տեսնում, որ մեզ ուրվական է տվում, որ մեզ անծանոթ մեկն է տվում, որին չենք ուզում ասենք, որ օգնիր էլի մեզ, օգնիր, վախենում ենք ես ինչ արծից, օգնիր, որ խաղաղվենք, որ խիզախ լինենք, օգնիր, որ վերջապես հասկանանք, որ ախր մենք բան չունենք վախենալու, ինչ ունենք վախենալու, ամենամեծ վախը որն է, որ կմեռնենք մի օր, դե հեչ է, ինչ է, կմեռնենք, եթե դու Աստված ունես, եթե դու հավատում ես, որ հավիտենական կյանք կա, ուզես 5 րոպե հետո մեռնի, ինչ է, քեզ թվում է, թե քեզնից հետո քո երեխեքին տեր կանգնող չի ներ, կնոջդ կամ ամուսնուդ, եթե այդքան լուրջ կարծիքի ենք մեր մասին, որ աշխարհը շուռ գալու մեր չլինելու, ուրեմն հլը չենք հասկացել, որ մենք ոչ իմանը մեզանից չենք ներկայացնում, այսինքն գիտեք, ես հավատում եմ այն բանին, որ կատարելապես անվախ են խենթերը, ովքեր իսպար վախ չունեն, խենթերը, ովքեր մի քիչ պակասավոր են, մի բան չկա, հա, ես ձեզ ասեմ, ոչ թե պակասավոր լինելու կամ խելագար լինելու առումով, բայց քրիստոնյաները ևս խենթ են, հա, ու քանի դեռ այդ խենթ չես դառել, դու լուրջ քրիստոնյա չես, միքս տարօրինակ եմ ասած, բայց այդպես է, դու չես կարող հաշվարկով քրիստոնյա լինել, այլ այսպես մի քիչ գիծիպիցի ստեղից վախվխորած, ընդերից վախվխորած, այսպես քո կոմֆորտը փնտրող, բարենպաստ պայմանները փնտրող քրիստոնյա լինել, չէ, կամ դու քրիստոնյա ես, կամ դու քրիստոնյա չես, կամ ես աշխարհը քո համար խաչված է, ու դու խաչված ես աշխարհի համար, կամ էլ դու քրիստոնյա չես, մի քիչ չի լինում, ես աշխարհում չապրելու մասին չեմ խոսում, ծնվել ես, ապրի, շատ լավ, եվ այս վերաբերվի որպես նվերի, քո զավակներն են, դրանք էլ են պարգև ու քոնն էլ չեն սկին, քոնը չեն իրան, պետք է ասում ա, դու ես իրանց մեծացնելու, դու իրանց չես էլ կարա մեծացնես, ինչ էլ ունենաս իրանց չես կարա մեծացնես, դե միլիոնավոր մարդիկ կան, քեզանից ինչքան հարուստ են ու ինչքան շատ գումար ունեն, բայց չեն կարողան իրանց երեխեքին մեծացնել, ինչի, որտեղ չեն հասկացել, որ այդ իրանցը չէ, չեն հասկացել, որ այդ Աստծո պարգևն է ու չեն հասկացել, որ դրանք առանձին մարդիկ են, իրանց պետք ա ճշմարտությունը ցույց տալ ու բաց թողել, իրանց պետք ա ցույց տալ ինչն ա ամենակարևոր արժեքը ու թողնել թող գնան իրանց ճամբով, հեչ էլ թե գիշեն չեն իջի, հեչ էլ, իրանց ճշմարտությունը ցույց տուր, թող հասկանան որն ա կյանքում բարին, որն ա չարը, որն ա առաքինին, որն ա սխալը, որն ա մեղքը ու բաց թող, այսինքն մյուս կողմը թե մենք ինչի ենք վախենում, թե մենք ինչի ենք այսքան կարճած այս կյանքը, որովհետև հավիտենության ոտը չեն կարելի, որովհետև այդ հավիտենական կյանք, իսկ այդ հավիտենական կյանքին առնչվելու, այդ հոտը առնելու, համս գալու համար մարդ պետք է աղոտ քանի, հա, մարդ, որովհետև ուրիշ մեթոդ չկա հավիտենության հետ շփվելու, այլ մեթոդ գոյություն չունի, դու չես կարող նստես բարոյախնատական դասեր կարդաս, ասես այ քրիստոնյան պետք է այսպեսին լինի, այսպեսին, ու դու դրանով չես կպնելու ընդեղ, հա, այսինքն կապը չի ստեղծվելու, կապ ստեղծվելու մենակ աղոտքով, աղոտք, ուրիշ ոչ մի բան, ես երբեք չեմ կարող մարդուն բացատրել, այն աշխարհի ամենախելացի մարդն է լինի, փիլիսոփայ լինի, ես էլ փիլիսոփայության դոկտոր լինեմ, չգիտեմ բարոյախրատական ինչ ուսուցումներ ասող, մեկա մարդուն դու չես կարող հոգևորի հետ կապել, չես կարող հոգևոր ճշմարտությունները, իրականությունը մատուցել իրեն,
քանի դեռ ինքը աղոթք չի արել, քանի դեռ ինքը աղոթքով չի հանգիստ գտել, խաղաղվել, հանգստացել, հա, որովհետև այն մարդով, որ աղոթք արել է նեղության պահին, ուրախության պահին, մեծ ցնծության պահին, ու այդ աղոթքի ժամանակ զգացել է, որ ուրիշ մեկի ներկայություն կա, հա, որ իրան մեծ ուրախություն է պարգևում, որ իրան այն ամենադժվար պահին նույնիսկ խաղաղություն է պարգևում, քանի ես զգացողությունը չի եղել, դե ինչքան ուզում ես խոսա, քրիստոնեական ուսուցումը կլինի այնպես խելացի շատ լավ բարոյական, բարոյախրատական ուսուցում, որը կարող էր տալ Սոկրատեսը, որը կարող էր տալ Պլատոնը, Արիստոտելը, ով ուզես, բայց քրիստոնեական կյանքով, քրիստոնեա կյանքով ապրող մեկը հեն մեկն է, որ այդ հավիտենության այդ շփումը ունեցել է, կլինի դա պատարագի ժամանակ, կլինի դա առանձնության մեջ աղոթքի ժամանակ, բայց այդ հավիտենության անժամանակ կյանքի հետ շփումը, եթե մարդ աղոթքի միջոցով չի ունեցել, մնացած ամեն շուտ է, ուրեմն ինքը շարունակելով վախը կունենա, ինքը վախենալու է աշխատանք կորցնելուց, վախենալու է վաղը սորված մնալուց, վախենալու է ճիշտ չհասկացվելուց, վախենալու է իր ռեպուտացիայի համար, վախենալու է, որ հանկարծ ու հանկարծ իր մասին սենց չմտածեն, այնպես չմտածեն, վախենալու է իր ասած խոսքը հանկարծ սենց չհասկանան, իրան խենթի տեղ չդնեն, է հեչ էլ, հա, այսինքն իրականում լրիվ ճշմարտությունը քրիստոնյա լինելու հետ կապված, հետևյալն է, քրիստոնյաները խենթեր են, ժողով ջան, սա է, ուրիշ բան չկա, եթե դու քրիստոնյա ես, դու չես գրած, ես մի քիչ ես պայում հանկարծ սխալ բան չմտածեմ իմաս, դա տես լինել Պողոսը ոչ մի տեղ ոչ մի չէր կարոզի, չէր կարող ուղղակի, հա, այլ հարց, եթե դու գիտես, թե քեզ ինչպես խիշտ պահես այդ պահին, թե քո ճշմարտությունը, քո իմացած արժեքները բարձրագույն, հա, այսպես ասենք, ոնց կարող ես մատուցել, այդ ուրիշ հարց, բայց եթե ինչ-որ տեղ կա, քո քրիստոնյա լինելը, դու ծռմռում ես, հարմարեցնում ես, որ հանկարծ այդ քրիստոնյա լինելու պատճառով ընդեղ ինչ-որ բան թարս չգնա, ուրեմն ես ասում եմ, այն քրիստոնյան չես, ինչ-որ մեր տերն ուզում է, որովհետև մեր տերն ուզում է ուղիղ, շատ հստակ, մի բան, դու պիտի հոգով, սրտով, հավիտենության հետ, այն անվերջանալի կյանքի հետ կապ ունեցող մեկը լինես, ու հասկանաս, որ ես ամեն ինչը նվեր է, ընձայա, որ հետ պետք է շատ լավ վերաբերվել, որը պետք է պահել, պայքարել, խնամել, բայց որիշ կախված չպիտի լինես, ունես նյութական բարիքներ, է փառք Աստծո ունես, խնամիր, պայքարիր, ավելացրու, բայց երբեք դրանից կախված չլինես, իմացի, որ քոնը չի, իմացի, որ վաղը կարա չլինի ընդհանրապես, հոբի ամբողջ, հոբի գրքի ամբողջ իմաստը դրա մեջ է, որ նույնիսկ քո երեխաները պիտի հասկանաս, որ կարողա չլինեն, այդ ամենադաժան բանն է, ամենասարսափելի բանն է ծնողի համար, որ կարող է երբևէ մտածել, որ իր զավակին ինչ-որ բան կարող է լինել, հա, սրանից ավելի սարսափելի բան չկա, ես կարծում եմ, ես սոցիալական ծառայության գրասենյակում լինելով, խելքից դուրս մի մոտ մարդիկ են գալիս գնում, ովքեր որ իրենց զավակների հիվանդության, խնդրի, մահվան, ինչ իմասին ասես գալիս խոսում եմ, եւ ես մարդ եմ, ես երեք երեխա ունեմ, եւ ես մտածում եմ, լավ Տեր Աստված, իսկ եթե իմ երեխաներից մեկին լինի, դե հա, անշուշտ, որպես մարդ ասում եմ, հա, Աստված մի առասց է, հա, ոչ մեկին թող Աստված այդ հարցի առաջ չկա իմաստը, բայց ի վերջո ես չեմ բացառում, որ կարող է լինել, որը մեկին կարող է լինել, անշուշտ չունեմ պատասխանը, թե ես ինչ վերաբերմունք, ինչ դիրք կբռնեմ, հա, որպես մարդ չեմ տրտմի, չեմ ընկճվի, անշուշտ այդ ամեն ինչ կարող է լինել, բայց ի վերջո քրիստոնեական ըմբռնումը հետևյալն է, ամեն բան, ինչ որ կա մեզ շրջապատող, սրանք ընծաներ են, նվերներ են, եւ մերը չեն, ինչ որ Աստված տվել է, ինչ որ ստեղծել ես իր օրնությամբ, իր շնորհներով, ընտրեմ, պայպայիր, բայց իմացիր, որ քոնը չէ, իմացիր, որ իրենք ուղղակի նվեր են, այսինքն աշխարից կախված լինելու, նույնիսկ կյանքից կախված լինելու հարց քրիստոնյան չպետի ունենա, էսա մեր ընդհանուր, ես ինձ գոնե իմ ընդհանուր, իմ պատկերացրածը քրիստոնեության մասին, որովհետև մեր այդ վախերի հաղթահարման միակ ճանապարհը սա է, այն որ շատ շատերը փորձում են խաղաղեսներ հանգստացնել, որ դե լավ բան չկա, ամեն ինչ լավ կլինի, ես այդ կողմ չեմ դրան, որ
չէ, խնդիր չկա, մի վախեցիք։ Օրինակ, պարզ օրինակ բերեմ, որ հստակ լինի, հա։ Ես վերջին շրջանում ինձ շատ-շատ եմ դիմում, մոտավոր այդպես գրառում եմ արել դրա հետ կապված 30 տարեկանին մոտ տղամարդիկ, ովքեր որ սարսափելի վախենում են մահվանից։ Լուրջ վախում են։ Ուտասում են մեռնելու են հեսա։ Եվ որպես կանոն այդ տղամարդկանց մեծ մասը նոր ամուսնացած են։ 7-8 տարվա, այնց ամենաշատը 8-9 տարվա, ոչ ավելի։ Ունեմ բստիկ երեխեք։ Վերջին անգամ ինձ ով որ դիմել էր, ուրեմն հնարավոր բոլոր տեսակի անալիզները, այս մարդը գնացել տվել էր, եւ ընկերներն են կազմակերպել, տալել էին։ Ասում է հիվանդանոցում աշխատող բժշկուին, խնդրում էր, որ այլևս չգամ։ Այսինքն, ասում է, լսի, որ հիվանդություն լիներ, մի պստիկ բան էլ լիներ, հաստատ քո վրա փող սարքելու համար, այնքան բան կսարքեինք, պարկասներին բուժել, ախր բան չկա, գնա, էլի ինչ ես ուզում ես դից, գնա, բրցնենք քեզնից, դու գնա ապրի, ոչ իման չունես։ Բայց խնդիրն ի՞նչ է, տարբեր պատճառներ կան։ Պատճառներից մեկը կարող է լինել, օրինակ, սա լավ պատճառ է, բայց բացառիկ դեպքերում է այդպես լինում։ Պատճառներից մեկը կարող է լինել ջեր հոգատարությունը ընտանիքի հանդեպ եւ մեծ պատասխանատվության զգացումը։ Էդ են սկզբից ասացնա, որ մարդկանց թվում է, թե առանց իրանց այդ ընտանիքը կործանվելու է, հայ վայ աշխարհ շուրա գալու, լույսը մտնելու է, այլ բան չկա։ Բայց էդ են շի։ Մարդ պիտի հասկանա, որ ինքը չլնի էլ։ Նեշի որ ինքն շնորհքով որ մյուսները ապրում են, էլի։ Նույնիսկ եթե դու այդ տան գլուխն ես, իմացածնես, որ եթե Աստված չկամենա քո թևերին զորություն չտա, դու այդ տանը ոչ իմանալով դեր չես կարող տանել։ Այդ քո շնորհքն էլ որ կա, դա էլ Աստուծուն է։ Բայց սա բացառիկ դեպք է, երբ որ այդ տարիքի տղամարդը դրանից ելնելով է մտածում մահվան մասին։ Շատ-շատ դեպքերում, շատ ավելի շատ դեպքերում այդ տարիքում ճգնաժամային մի հատ փուլ ասում իմաստի հետ կապված, էլի որն է նպատակը, որն է այս ամեն ինչի իմաստը։ Ու երբ որ այդ իմաստի հստակեցում չկա, մարդը մինչև վերջ չի գիտակցում, թե որն է այդ ամեն ինչի նպատակը, ինչի չի ամուսնացել, ինչի է երեխեք ունեցել, որ իմալ պիտի դեր կանգնի դրանց, հա, կամ ընտանիքի։ Եթե մինչև վերջ չի պատկերացրել, հա, իր համար սկսում է իմաստային ճգնաժամ։ Ու սկսում է վախենալ, անիմաստ, անտեղի, վախը, իր մոտ վախ կա, մեռնելու, առասարակ ամեն ինչի հանդեպ։ Եվ կա, երբ որ մարդը ունի գործած սխալներ, եվ որ մտածում է, որ դրանց համար պիտի պատասխանտա ու կարող է պատասխանը լինել հենց ես տեսքով։ Ուրեմն բոլոր այդ դեպքերում մարդկանց միակ տարբերակը այդ վախերից ազատելու, միակ տարբերակը, բացառիկ միակ տարբերակը այդ վախերից ազատելու, ճշմարտության հետ հանդիպում կազմակերպելն է, իրենց մասին, իր ներսի հետ կապված, մինչև մարդը ինքը իրեն չտեսնի ներսից, մինչև ճշմարտությունը չտեսնի իր մասին, ինքը չի հանդարտվում։ Դե ճշմարտություններից մեկը պիտի լինի հետևյալը, որ դու քո մասին շատ մեծ կարծիք ես, պետք է ասեմ, թե ամբողջայինների դեմք ես, ու որ հանկարծ քեզ բան եղավ, այ աշխարհ շուրա գալու, մեռես կմեռնես, ինչ արա, մեռնելու ես միշտ։ Թվում է պիտի համոզես, որ դե վայ, դու այդ ուժեղ տղա ես, հրանայի այդ կովիզը կացինը չի կտրի, ոնց որ ինձ մոտ եկող այդ տղերից մեկը ասեց, բժիշկն ինձ ասեց, այ տղա, կովիզը կացինը չեն կարող կտրան, դու ինձ առողջ ես, հապող ժամանակ, դու ոնց կարաս, ինչ կա, ասում եմ, ճիշտ է ասել, բայց կարող ես ես ավտո հետ մեռնես, չէ՞, ավելի շոկ է ինձ ես վիճակի մեջ, հիմա հերիք չեմ մտածում, որ կարող է հիվանդությունից մեռնել, հիմա ասում եմ, կարող ես ավտո հետ մեռնես, հա, կամ քարն է լինի գլխիդ մեռնես։ Բայց ի վերջո, երբ որ ես մարդուն հասկացում ես, որ լսի, հա մի օր մեռնելու ես, ու շատ հնարավոր է, այդ լինի վաղը մյուս օրը։ Բոլորին թվում է, թե պիտի ասես, չէ, արխային, ախր ամեն ինչ լավ, ախր դու սենց, ախր, այտենց չի, ամբողջ հարցը հենց է, եկեղեցու հայրերի, անապատական հայրերի հատկապես իմաստության մեջ է, իրանց խոսքի մեջ է, ասում է, քո օրը ապրիլից ոնց որ վերջին օրդ կներ, ենթադրենք դու կարող չես զարթնելու, ինչ պիտի անես, գնա այդ ինչ որ պիտի աներ հիմա արա, որովհետև եթե դա անես, քո հեչ պետքն էլ չի նելու, մեռնելուց թե չես նորել։ Ես ամբողջ իմաստությունը կյանքի, որը այս աշխարհի վազքի հետ չի բռնում, հեչ չի բռնում, սա է այդ ճշմարտությունը։ Ու մարդկանց առերեսելու հարց կա, որ ճշմարտության հետ հանդիպում կազմակերպելու հարց կա, որ եթե ունես մեղքեր, ուրեմն պիտի այդ մեղքերը խոստովանես,
որ հանգիստ լինես, որ որ պահինել աստուն հանդիպելու հարց լինի, դու քո սխալները կանես։ Կիսատ գործեր ունես, արա, կիսատ միթո, միթո վաղաչը մյուսուլան, այսօր վանը, այսօր արա վերջացրու, ու այսօր վա հոգսով ավրու։ Ես չեմ ասում վաղվա մասին մի օգտար, ինչ կան որ կարող ես, բայց իմացիր, որ այդ վաղը շատ հարցականներով լի վաղը կարող է լինել, օր կարող է լինել։ Եվ մյուսը, որ պիտի ուղղակի հասկանաս, որ առանց քեզ այս աշխարհը կշարունակի ապրել ու շատ քանի, շատ բնական ու ու դու մտածի, եթե դու չլինես, դու արդյոք ինչ ես արել, որ քո ընտանիքը կարողանա ապրել։ Դրա մասին մտածի, ոչ թե վախխորած ողջ տարիներ շարունակ մեռի։ Դե մարդը կենթանի մեռնում ամեն օր։ Իրան բան չկա, ինքը տես տարիներ շարունակ մեռնում է, մինչև որ մի օր ֆիզիկապես է դադարում գոյություն ունենալ ու մտածում ես, ասես լավ չէ, այդքան ապրել, հետո մեռնեիր։ Համ մարդը այդ վախով տարապելով, ես հարցնում, ասում կլի դու ապրես։ Դա թեկուզ մնացել է 6 օր, ենթադրենք մնացել է 6 օր։ Կարելի է այդ 6 օրը ապրել, կամ կարելի է այդ 6 օրը մեռնել անդադար, հոգով, մտքով, հետո մինչև կհասնես մի օր ֆիզիկական մահ։ Որտեղ ֆիզիկական մահը ի՞նչ է։ Ֆիզիկական մահը փոխադրում է, անցում է մի վիճակից մի հատ ուրիշ վիճակի։ Թե ինչ վիճակի, ես չգիտեմ, ձևը այնպես շատ հստակ չի, որտեղ ասում այն գնացողներից հետո ոչ մեկ հետ չի գիտեմ։ Հա՞։ Չեն կարող ասել, ենթադրություններ կան, ինչ-որ նկարագրություն կա ասում գրքում, բայց չգիտենք ինչ ձևով է։ Էդ այն 3 թիթեռների առակն է, ասում է 3 թիթեռ խորհում են կրակի մասին։ Մեկն ասում է կրակը լույս է, ասում է ինչ իմացել, դե ասում է շատ, որ մոտեցա, տեսա որ կրակը շատ լուսավոր է, կուրացնելու աստիճան, բայց շատ չմոտեցա, հետ եկա։ Էն մյուս թիթեռն ասում է գնամ ես եմ փորձեմ տեսնեմ կրակն ինչ է։ Շատ որ մոտենում ես, գումա որ վառող է կրակը, էլի խանձր հետա գալի, ասում է կրակը շատ տաք բան է, ինքը սարսափելի տաքացնող։ Երրորդ թիթեռը շատ ավելի մոտիկ է գնում, էլ հետ չի գալիս, բայց ինքն էր որ լրիվ կարող էր ասել թե կրակը ինչ, այսինքն ոչ մեկ չգիտի դե ինչ վիճակի մեջ են, բայց ի վերջո այդ փոփոխությունը լինելը, գոնե այս ֆիզիկայի օրենքը մեզ հասկացնում որ ախր էներգիան չի գրում, ինքը փոխվում է մի ձևից մի ուրիշ ձևի, հիմա այն մեջ էներգիա կա թե չկա, որ չներ ես ամբողջ աշխատանքային ռովանից հետո ոնց է ես կանող խոսելու, դուք էլ ոնց էիք լսելու, եթե ձեզ մեջ են չները, էմի մի օր ես պիտի փոխվի մի ուրիշ ձևի, եկը փոխվի, կփոխվի, հիմա այն Սուրբ Գիրքն ասում որ ինչ վիճակի որ փոխվի, ընդեղ քո վիճակ կախված առնելու այս պահին ունեցած լավ վատ գործերից, քո հավատքից, քո ապրած կյանքից, ես դրա մասին ավելի լավ եմ մտածում, բարի գործեմ, ստեղծեմ, արեմ, ոչ թե մտածեմ որ ոյ կարող է սա վաղը մի բան, եկել եք ինչ է, շատ պարզ է, ես ճշմարտության առաջ երբ որ կանեցնում ես մարդուն, ու հետո որպես կանոն ես պարտադիր կերպով մի քանի բան կա որ ասում եմ որ պիտի անեմ, մեկը շնորհալու աղոթագիրն է որ միշտ ձեռքի տակ պիտի ունենան ու որ պահին սկսում են այդ մտքերը գալ այցելել, որտեղ իրենք ժամանակի ընթացքում կպչուն մտքերի են վերածվում, այդ խնդիրները ժամանակի ընթացքում իրենք նույնիսկ դառնում են տագնապային, այսպես ասենք, հարձակումների զոհ, հա, մարդը լուրջ տագնապի մեջ է, այսինքն տագնապայնությունը սարսափելի բարձանում է։ Ու շնորհալու աղոթագիրքը, շնորհալու աղոթով խոստովանումը լավագույն սպեղաններից մեկն է, մարդը կարդում է ու ես քանի վկայություն եմ լսել, որ խաղաղում են, այդ ամեն մի տունը կարդալով խաղաղում են ու հանգիստ են գտնում, եւ մյուս կողմը, որ այս մարդիկ իրենց ընտանիքներին ուշադրություն չեն դարձնում, հարցնում եմ, ասում եմ դու որ գնում ես տուն, դու մտքով որտեղ ես, ասում ես մտքով չկան, հասնում եմ տուն, հա բայց ասում եմ դու ներկա չես, չի ասում չես, ուրեմն պիտի գործ դարձնես քո համար, կոնկրետ աշխատանք ասել, չպիտի թողնես քո ցանկությանը, թե երբ սրտովդ կանցնի որ գնաս այդ անես, չէ, կոնկրետ աշխատանք ասա, առաջադրանք ասա, գնում ես երեխեք երբ խոսելու, մի հատ ինչ-որ բան պատմելու, պիտի գնաս իրանց հետ տեղ, ու այդ մարդկանց 99% աշխատում է, աննորմալի պես են աշխատում, աշխատանքի մեջ լավ հաջողություններ ունեն, մեծ մասը, հա, բայց այդ աշխատանքը իրենց կարծես թե մի տեղ ցրում է, մի տեղ մոռացնելա դարձ, բայց գալիս են ընտանիք տուն, այսպես ինչ-որ ապաթիայի մեջ ընկած վիճակա, գոյություն չունեն, ֆիզիկապես կան, բայց մտքով, հոգով, սրտով այդպես չեն, ուրեմն պիտի կոնկրետ առաջադրանք ես տալիս, որ հստակ պիտի լինի հասարտում ինչ ես անում,
Ախապես մի հատ նայ ինչ խաղեր կա, որ կարելի է քո հերոսը խաղալ։ Գնում ես սկսում ես խաղալ։ Պլանավորում ես մի օր գնում ես քո ընտանիքի հետ միտեղ։ Պիտի գնաս ու այդ ամբողջ ժամանակը պիտի լսնես։ Պարապ ժամանակ կես ժամ չպիտի ունես։ Նախորդ օրը թուղթուգրիչը վերցնում ես, հաջորդ օրվա ժամերը գրանցում ես։ Հաթո մարդիկ մտածեն, որ դու գիժես, բայց կապ չունի, դու եկավ այդ ժամը, ես ինչ բանը պիտի անես։ Պիտի ասես, ես պլանավորած բան ունեմ, հիմա պիտի գնամ սահմանը, աղոթք պիտի անես։ Այդ աղոթագիր պիտի կարդաս։ Պիտի հաղորդություն ստանաս անպայման, որտեղ առանց հաղորդության նմանավ, որ ես ամեն ինչը անես, չգիտեմ, բայց ամենագլխավոր հարցին չհասնես այդպես էլ, որովհետև եւ երբ Քրիստոս ինքն է մեզ ասում, քաջալերվեցեք, մի վախեցեք, ես եմ ու իմանաս, որ այդ Քրիստոսին եթե դու քո սրտի մեջ ունես, ոչ մանուկ ես չի կարա եւ երբ վախեսնի այն աստիճան, որ դու դադարես գոյություն ունենալուց, ողջ-ողջ մեռել ես, էլի, հա։ Եսա, ուրեմն, ընդհանուր ես սրան մասին եմ ուզում խոսել, ուզում եմ ասել, որ հետ չվախենա, ոչ մի բանից էլ չվախենաք, հիվանդություն ունեք, ով կա, որ հիվանդություն չունի, ինչ աստիճանի է գլուխ բարձր, այդ, ասում եմ, գիտությունն այնքան է զարգացել, որ առողջ մարդ չի մնացել, հիմի, ինչ աստիճանի, ինչ ուզում է լինի, քեզ տրված է այս պահը ապրելու, այ մարդ ապրի այդ պահը, ի՞նչ կլինի, ապրի, հիմա դու գնաս տուն, սկի այդ ճանապարհին այնքան բարիք կարաս գործես, որ մտքովը չի անցնի, այսինքն իմ կռիվը միշտ հետևյալն է, պետք է տրված րոպեն, ժամը, օրը, շաբաթը, իսկ խելքից դուրս է, մի օրը այնքան մեծ բան է, մի օրը աննկարագրելի մեծ, աննկարագրելի մեծ ժամանակահատված է, եթե ճիշտ այդ օրվան վերաբերվես, ու այնքան լավ բան կարելի է անել, իսկ մենք շատ անգամ վախվորած, որ վայ, աման, հետո մահը մի կողմ, մահվան մասին մտածելու մի կողմ, բայց աշխատանքի վերաբերյալ, կարիերայի վերաբերյալ, ուսման հարցերով, չգիտեմ, անձնական հարցերով, այնքան վախվորած մտքերի մեջ են ընկնում, որ թողեք մի կողմ այդ ամեն ինչը, բարիք գործեք, ստեղծեք, արարեք, ապրեք այն բոլոր վարկյանները, որ ձեզ տրված են, նայ օրը ինչքան վարկյան է, խնդրենալի, 5 վարկյանում կարելի է մեկին սպանել, խոսքով, ոչնչացնել, մոխիրներ ստեղծել ընդեղ, այսին մոխրի կույտ ծաղկել հարաբերությունները, 5 վարկյանում կարելի է ամեն ինչ ծաղկեցնել, մի հատ ժպիտ ստեղծել դիմացինի դեմքին, որ աշխարհ արժի էլի, հա, ես մենք չէ, ամրոց ես, նույնիսկ այդ աղոթքի պահին ասած, լուրջ, ասած, ջղային քրիստոս, այդ ժպիտով էլի, այդ դերասանական ժպիտի մասին չի խոսքը, բայց եթե քրիստոնյան ուրախ չի լինելու, այդ քրիստոնյա չի, ինչի՞ ենք մենք պատկերացնում, որ քրիստոնյանը ասած շատ լուրջ մարդ է, կարևոր գործերով աղոթող, ծանր-ծանր, ասած լուրջ, դա հասկանալի է, երբ որ մեղքերի մասին մտածում ես ապաշխարության ճամփին, ես չես կարա վերանդասնես ուրախ ունես, այս չես են կարող տարին բոլոր մեղքերի մասին մտածես ապաշխարության մեջ ունես, դա մի հատ ուրիշ խանգարում է, չես կարա անթարթ ապաշխարության մեջ ունես, այս չի լինում, լինում է, որ սատկելու աստիճան տխուր ես, որովհետև դու հասկանում ես քո ողորմելի մեղավոր վիճակը, այդ ուրիշ հարց, կարթա նարեկը վերցրու ողբա, գլուխդ էլ քարովդ ու քարն էլ գլխովդ, խոստովանի, մաքրվի, բայց դու հետո պիտի բարիք գործես, պիտի հետո ուրախ լինես, որովհետև քրիստոնյան ուրախ մեկն է, եթե չկա այդ քրիստոնեից, ու եթե ուրախություն իր սրտի մեջ չկա, կարա չժպտա էլ, բայց ի վերջո այդ ժպիտ ուրախության նշանում է, որ ժպտա պետք է, եթե չունի այդ ներքին ուրախությունը, ինքը քրիստոնեությունը չի հասկացել, ինչ քրիստոնյան տխուր մարդ չի, քրիստոնեությունը տխուր մոխրագույն մարդկանց հավաք չի, քրիստոնեությունը հոգով խաղաղ ժպիտը դեմքներին մարդկանց մասին է այս կրոնը, որտեղ ես կարծում եմ, որ Քրիստոս դաժան չէր, Քրիստոս ինչ-որ տխուր չէր մանգուրիս, չէ, շատ էլ ուրախ էր, ինչ կա, կերավ, խմեց, քեֆել արեց, ինչ արել, հարսանեկել է մասնակցել, ում հետ ասես սեղանել է նստել, ոչ մեկի չի քաշվել, ոչ մեկի ես շփվելուց չի համաչել, անբարոյական մեկին էլ ամարդու տեղ դրել, հիվանդ մեկին էլ ամարդու տեղ դրել, աղքատ գող ավազակ մեկին էլ ամարդու տեղ դրել, հավասարը հավասարի պես շփվել է, չի ասել, որ ռադներ քաշ եք սաղ դուք մեղավոր ոչնչություններ եք, ես տենց վերևներից եկել եմ, հլը ոչ մեկ չգա մոտս, այսինքն եթե մեր տերը այդպես է, մենք ինչ ունենք, այդ նույն մեկ պիտի անենք, չէ, ես չեմ պատկերացնում, որ Քրիստոս տխուր էր, Քրիստոսի դուք պատկերացնում եք տխուր Քրիստոս,
սանը, ես չեմ պատկերացնում, խաղաղություն, մեծ, մեծ լույս եմ պատկերացնում, ես երբ որ Քրիստոսին ասեմ, մտածում եմ, հիմա միշտ տպավորությունը մեծ, պայծառ լույս է, եւ շատ մեծ ուրախություն է, ներքին ուրախություն, որը այդ հրոցը չի, որը ծիծաղը չի, որը գրեհիկ բան, որը խաղաղ ուրախություն է, էլի, ներքին ուրախություն։ Ինչև է, ես այսքանը, չեմ ուզում ձեր գլուխը ավելի ազդանալ, ժողովուրդ, մտածեք ես ամեն ինչի մասին, ես հաշվեք թե մտածելու առիթ եմ տալիս ընդամենը, շարունակությունն էլ դուք մտածեք, ամեն մեկիդ մեջ, ամեն մի քրիստոնյայի մեջ Աստված այնքան մեջ շնորներ ադրել, որ սա այս տեսակ խոսակցությունը կարողակի մի հատ սկիզբ լինի, հիմք լինի, մի հատ փոքր արկայծում լինի, որ ինքը հետո բոցավորվի։ Ես առավել քան վստահ եմ, որ այս խոսակցությունից շատ ավելի կարևորը այս դռնից դուրս գալուց հետո տեղի ունենալիքը, հա, որովհետև ես չգիտեմ, այստեղ ես այն ինչ որ դուք լսեցիք, ես ինչ որ շատ կարևոր լուրջ բաների մասին չեմ խոսած, ես չեմ կարծում, ինքս ինձ այդքան լուրջ չեմ ընդունել, էլի, որ հա, ես այդ դարակազմիկ բաները եկել ձեզ ասեմ, բայց մի բանում վստահ եմ, ավետարանի ցանկացած խոսք, որ ես փոխանցեցի, որը իմը չի, որ ավետարանին նա, ինքը հետո ձեր մեջ այնքան բան կարապոխի, ձեզանից մեկ ուրիշին անցնելով այնքան բան կարատա, որ ոչ մեկ չի կարող պատկերացնել, որ էս ինչ հեռավոր մի անկյունում աշխարհի ծերին տեղի ունեցած մեկի մյուսի երկու մարդկանց միջև հարաբերության փոխվելու, լավ լինելու, մի հատ լավ դրական բանի հիմքը, աշխարհային մյուս ծերում Ավետի Գիսահակյանի անվան գրադարանում մի հատ քարոզն է, որովհետև Պողոս Առաքյալն բարձրացնում է հավատքը լսելուց է։ Եթե մարդը չի լսում, ականջը բաց չի, սիրտը բաց չի, բարի խոսքերը լսելու, ավետարանի խոսքը վերցնելու, իրանը դարձնելու, ոչ մանը իրան չի փրկվել, բայց եթե վերցրեց, իսկի հեչ էլ մի մտածի, թե շարունակությունը ինչ պիտի, ինքն իրան գալու, պարզապես չպիտի այդ, նա ես ասես, վայ ուրվական է, չէ, ուրվական չի, Քրիստոս ինքն է, մեր կողքով անցնողը, մեր կողքով գնացողը, շատ շատերի մեջ, որոնց չենք էլ պատկերացնում, որ ուշադրության արժանի մարդիկ կան էակները, այդ դրանց մեջ է ինձ Քրիստոս, մեր մեջ է Քրիստոս, որ պետքա կանչել, պետքա ասել, որ Տեր, օգնիր, չվախենանք ու բարի գործենք, ուրախ լինենք, ներքին, մեր հոգևոր կյանքի մեջ ուրախությունից զուրկ չլինենք, այսպես, եթե հարցեր, բողոքներ, ցույց, բան, Տեր, կա խնդրեմ, համեցեք, հեղափոխություն անենք, չկա, ինչ լավ, պարզան։ Բանը Քրիստոս ինձ վարիանտը լիներ, վարիանտը լինի անցնել, գնալ ու այդ ձևի զարգանալ։ Ավելի չէ հնարավոր է, բայց հիմա մենք այդ դեպքը չունենք։ Ինչի հնարավոր ճիշտ։ Հնարավոր է։ Բայց այդ բանը դա մտքի ձեր անունը ո՞նց է։ Արսեն։ Արսեն, Արսեն ջան։ Ես մտքի մարզանք չեմ ուզում անեմ այստեղ։ Այսինքն, ենթադրենք գնար, ոնց էլ չիմանայի ինչ արելու, ով էր։ Ամ չգիտեմ, էլ այսինքն ես դրա մեջ մի քիչ դժվարանում, չեմ կարողանում, էլ այտենց երևակայությունը հետո զարգացնել, եւ պետք էլ չի, ավետարանը մեզ պատմում է ինչ ա եղել, այդքանը արդեն այնքան ճոխ է, այնքան շատ բան կա դրա մեջ, որ սկի քննարկել, թե այս մյուս դեպքում ինչ կլներ, ես սրապակից դուրս չեմ գալիս, այդ որ քննարկենք, թե սենց չլներ, ներսներ, ընդդեմից ինչ պիտի անենք, Կիկոսի պատմությունը, հա էլի, մի տեսակ Կիկոսի հոգևոր պատմությունն ավարտում Կիկոսը, բայց անշուշտ բան չի, հասկանալի է, որ հետաքրքիր է, թե ինչ կարող է լինել, այո, դե մի ուրիշ դեպքում էլ Պետրոսը պիտի ելներ, ասես, այդ դու ես, չպիտի հավատար, որ ինքնա, պիտի քայլեր, չէ, ասել, որ դե արի, չես հավատում, ես էլ, արի, քայլի տես, որ ես, պիտի գար, հետո ճամփին թերահավատության մեջ ընկներ, ու այդ այն զորությունը, որ ինքը ուներ հավատքի շնորհիվ, պիտի չքվեր, ու պիտի հասկանար, որ առանց հավատքի ոչ մի բանը չի կարողանալ, այսինքն մի ուրիշ դեպք սենց էր, եւ այլն, եւ այլն, ուրիշ հարց։ Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկին ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես ձեր հայրենի քո, երեսին կամք քո, որպես երկին ես եւ երկրի, սաց մեր համապարզոր, դուր մեզ այսօր, երբ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեր դողութներով սպարտականաց, եւ մի տանրիս մեզ իքորսություն, այդ պրկյած մեզ իչարը, զիկոյ արկայություն և զորություն և տարկայությանս ամեն, պահապան ամենայնի Քրիստոս, աչ կորովանի գիցի վերապր, հետվերևի գիշերի,
նստելի դամ, իգնալի ճանապարհ, ին ընջել եւ իհարնել, զիմ երբեք սասանեցայք եւ ողորմյակ ու արարածոց եւ մեզ բազմամեղած ամեն պահպանիչ եւ հույս ավադացելոց Քրիստոս Աստված մեր, Բահիա պահպանյա Զազգսայոց, ձեր գեղեցի Սայաստանյայց այլև ներքո գրացյալ հավատավոր ծառայքս եւ զնտանիս Սոցին, ընդհովանյա Սուրբ եւ պատվական Աչիրոցկովի խաղաղություն, Ֆրկիա ազատիա հերևելի եւ հներևույթ թշնամուին, արժանավորյա գողությամբ փառավորելս քեզ, ընդհոր եւ ընսրկող քույտ, այժմ եւ միշտ եւ հավիտյան Սաղիդեմից ամեն, գնա խաղաղությամբ եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի սերը, խաղաղությունը եւ ուրախությունը ձեր ու ձեր ընտանիքներից անպակաս լինի։